Այսօր, քանի որ ասացինք Եղիա Մարգարեի հիշատակության օրն է, միասին պետք է կարդանք թագավորների գրքից Եղիա Մարգարեի այդ հատվածը, որ այսօր կարդում է մեր առաքելական Սուրբ Եկեղեցին, եւ միասին մտորենք տեսնենք, թե այս Եղիա Մարգարեի օրինակից մենք ինչ ունենք այսօր սովորելու քրիստոնյաներս. Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն. Թագավորների 3-րդ գիրք, 18-րդ գլուխ, 20 համարից. Ակաբը ամբողջ Իսրայելի որդիների մոտ մարդիկ ուղարկեց ու մարգարեներին Կարմել լեռան վրա հավաքեց։ Եվ Եղիան մոտեցավ ժողովրդին ու ասաց. «Դուք մինչև երբ եք կաղալու երկու մտքի վրա? Եթե Տերն Աստված է, նրան հետևեցեք, իսկ եթե Բահաղն է Աստված, գնացեք նրա հետևից»։ Ժողովուրդը ոչ մի պատասխան չտվեց նրան։ Եվ Եղիան ասաց ժողովրդին. «Միայն ես եմ մնացել Տիրոջ մարգարե, իսկ Բահաղի մարգարեները 450 մարդ են. Ուրեմն մեզ թող երկու զվարակ տրվի. Զվարակներից մեկը նրանք թող իրենց համար ընտրեն, կտոր-կտոր անեն և այն փայտերի վրա դնեն, բայց տակը կրակ չդնեն. Մյուս զվարակը ես պատրաստեմ, ու այն փայտերի վրա դնեմ, բայց տակը կրակ չվառեմ. Դուք ձեր Աստծո անունը կանչեցեք, իսկ ես Տիրոջ անունը կանչեմ. Այն Աստվածը, որ կրակով կպատասխանի, նա է Աստվածը»։ Ամբողջ ժողովուրդը պատասխանեց ու ասաց. «Լավ է ասում»։ Եվ Եղիան Բահաղի մարգարեներին ասաց. «Ձեզ համար մի զվարակ ընտրեցեք, ու նախ դուք կատարեք, քանի որ դուք շատ եք, ու ձեր Աստծո անունը կանչեցեք, բայց կրակ մի վառեք»։ Նրանք իրենց տրված զվարակը վերցրին ու պատրաստեցին, և առավոտից մինչև կեսօր Բահաղի անունը կանչեցին ու ասացին. «Բահաղ, մեզ պատասխան տուր»։ Բայց ձայն չկար, պատասխան տվող չկար, նրանք իրենց շինած զոհասեղանի շուրջ ցատկոտում էին։ Երբ կեսօր եղավ, Եղիան նրանց ծաղրելով ասաց. «Բարձրաձայն աղաղակեցեք, քանի որ նա Աստված է, գուցե խոսակցում է մեկի հետ, կամ զբաղված է, կամ ճամփորդում է, կամ թերևս քնած է ու պետք է արթնանա»։ Նրանք բարձրաձայն աղաղակում էին ու իրենց սովորության համաձայն սրերով ու տեգերով իրենց մարմիններն էին կտրատում, մինչև արյուն լվիկ եղան։ Երբ կեսօրն անցավ, մինչև իրիկնային զոհի ժամը մարգարեություն արեցին, բայց ոչ ձայն կար, ոչ պատասխան տվող կար, ոչ լսող կար։ Այն ժամանակ Եղիան ամբողջ ժողովրդին ասաց. «Ինձ մոտեցեք»։ Ամբողջ ժողովուրդը նրան մոտեցավ, և նա նորոգեց Տիրոջ զոհասեղանը, որ քանդված էր։ Եղիան 12 քար վերցրեց Հակոբի որդիների թվով, ում Տիրոջ խոսքներ եղել ասելով. «Քո անունը Իսրայել պիտի լինի»։ Այդ քարերով Տիրոջ անվան զոհասեղան շինեց ու զոհասեղանի շուրջ բոլորը մի փոս փորեց, որ կարող էր մոտ 2 գրիվ սերմ տանել։ Փայտերը դիզեց ու զվարակը կտոր-կտոր արեց և դրեց փայտերի վրա ու ասաց. «4 տակառ լիքը ջուր բերեք ու ողջակեզի վրա ու փայտերի վրա թափեցեք»։ Ու ասաց. «Երկրորդ անգամ էլ այդպես արեք»։ Եվ երկրորդ անգամ էլ այդպես արեցին ու ասաց. «Երրորդ անգամ էլ այդպես արեք»։ Ու երրորդ անգամ այդպես արեցին, և ջուրը զոհասեղանի շուրջը հոսեց ու փոսն էլ ջրով լցվեց։ Եվ իրիկնային զոհ մատուցելու պահին Եղիա մարգարեն մոտեցավ ու ասաց. «Ով Տեր, Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Աստվածը, այսօր թող իմացվի, թե Իսրայելում դու ես Աստված, ու ես քո ծառան եմ, և այս ամենը քո խոսքով եմ կատարել. Լսիր ինձ, ով Տեր, պատասխան տուր ինձ, որ այս ժողովուրդը իմանա, թե դու Տերդ ես Աստված, ու դու էդ ետ կդարձնես նրանց սրտերը»։ Այդ պահին Տիրոջից կրակ իջավ և ողջակեզն ու փայտերը և քարերն ու հողը այրեց ու փոսի մեջ եղած ջուրն էլ կլանեց։ Եվ ամբողջ ժողովուրդը, երբ այս բանը տեսավ, երեսի վրա ընկավ ու ասաց. «Տերն է Աստված, Տերն է Աստված»։ Ամեն. Ուրեմն այս պատմությունից ինչ ենք տեսնում, որ Աստծո մարգարեն, հա, Եղիան մնացել էր մենակ, ասում է մենակ է մնացել, ինչու, որովհետև բոլոր մարգարեներին այդ ժամանակվա թագավորը և հատկապես իր կինը, Հեզաբելը, ինչ էին անում, սպանում էին։
Եվ բոլոր մարգարեներին սպանել էին, մնացել էր մի եղյա մարգարե։ Բայց բահաղին պաշտողները եւ այդ սուտ մարգարեները շատ էին, տեսնում ենք 450 հոգի կեղծ մարգարեներ եւ 1 հոգի աստծո ճշմարիտ վկան։ Գներեք։ Եվ ի՞նչ ա լինում, ասում ա, ով Իսրայել, ասում ա, միչեւ երբ ես երկու մտքի վրա կաղալու, հա, կողմնորոշվի, դու ընտրյալ մի ժողովուրդ ես, հա, դու գիտես, որ քո Տեր Աստվածը մեկն ա, բայց այսօր դու ի՞նչ ես անում, կուրքերի ես պաշտում, ասում ա, կողմնորոշվի, եթե գիտես, որ այդ Տերն ա Աստված, վստահ ես, համոզված ես, այդ տիրոջ ճամփաներով քայլի։ Եթե չէ, ասում ա, կողնորոշվի, բահաղին ես պաշտում, անցի են կողմ, երկու մտքի վրա մի կաղա։ Եվ ասում է, եկեք, ասում է, կանչում է այդ կարմել լեռան վրա, որպիսի բացահայտ ցույց տա, հա, քանի որ ժողովուրդը արդեն բացահայտ նշաններով պիտի տեսներ, որ իր Իսրայելի Տեր Աստվածը հենց Տերն ա։ Ասում ա, եկեք գնանք կարմել լեռան վրա, դուք էլ եկեք, ձեր զոհասեղանը դրեք, մենք էլ մեր ճշմարիտ Աստծո զոհասեղանը դնենք, նույն ձևի փայտեր շարենք, զոհը դնենք, մենք էլ, բայց ուրեմն կրակ չանենք, կրակը պիտի երկնքից գա, դուք ձեր Աստծուն աղաղակեք, եթե ձեր Աստվածը հավատում եք, որ բահաղնա, թող ձեզ օգնի, այդ կրակը իջացնի, ձեր զոհը այրի, տեսնենք, համոզվենք, որ իրոք բահաղը Աստված ա։ Ես էլ իմ զոհասեղանը դնեմ, իմ Աստծուն աղաղակեմ, տեսնենք ում Աստվածն ա ճշմարիտ Աստված, հա։ Եվ ուրեմն այդպես էլ անում են, հավաքվում են 450 սուտ, ուրեմն մարգարեները, կեղծ, մի հոգի եղյան, եւ ամբողջ այդ ժողովուրդը ասում է, դե աղաղակեք, սկզբում դուք աղաղակեք։ Եվ սրանք աղաղակում են, ասում ա, միջև կեսօր տեսնում են, ոչ մի ձայն արձագանք չկա բահաղից, ոնց որ թե, հա, լուրա։ Եվ անգամ եղյան ինչ է ասում, ծաղրում է, հա, ասում է, բա մի քիչ բարձր աղաղակեք, միգուցե կամաց եք աղաղակում, միգուցե զբաղված ա ձեր Աստվածը շատ բազմազբաղ ա, միգուցե մեկ ետ ա խոսում, միգուցե քնած ա, ձեր ձայնը չի լսում, հա։ Այսինքն եղյան այնքան համոզված էր, գիտեր, որ էդ ա ճշմարիտ Աստվածը, որ ինքը չէր վախենում այսպես այդ բազմահազարանոց, ասում ա, կրապաշներին, հա, այս բանը ասելու, մանավանդ, որ այդ ժամանակվա թագավորը իրակինն էլ հետը բահաղ պաշտող էին, դուք պատկերացնում եք այն ժամանակ թագավորը կրապաշ, դու կանգնես, ասես այդպիսի մի բան, մահվան, ասում ա, վճիր էր սպասվում եղյային։ Եվ ի՞նչ ա լինում, սրանք կանչում են, կանչում են, ոչ մի արձագանք է չի լինում, բայց եղյան ի՞նչ ա անում, անգամ բնության օրենքին ա հակառակ գնում, ասում ա, ջուր լցրեք, որը կրակին հակառակ մի բան ա, հա, ոնց կարաս ջուր լցնես ու բոց լինի այրի, թաց փայտերը, զոհը, բայց լցնում ա անգամ այդպես, ասում ա, որ դուք չմտածեք, թե ինչ-որ ստից ֆոկուս մոկուս ա եղել, հա, այլ ասում ա, լցրեք, այդ ջուրն էլ են լցնում, այնքան, որ այդ փոսը, որը այդքան սերմ էր տանում, տարողունակ էր, դա էլ ա լցվում ջրով։ Եվ կանչում ա Աստծուն, ասում ա, Տեր Աստված, դու ես Իսրայելի Աստվածը, Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված, սա ինչ էր նշանակում, սա նշանակում էր, որ դու ես կենթանի Աստվածը, դու ողջերի Աստված ես, մեռելների Աստված չես, գիտեին բոլորն է, որ Աբրահամը չկա, Իսահակը չկա, Հակոբը չկա, բայց ինչի ա շեշտում Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված, որտև ինքը ողջերի Աստվածն ա։ Եվ ուրեմն ես ջրով թաթախված զոհասեղանը միանգամից ուրեմն այրվում ա եւ այդ ջուրն էլ կլանվում ա, հա, երկնքից այդ կրակը իջնում ա, եւ ասում ա, բոլոր ժողովուրդը համոզվեց, որ ուրեմն ինչ ա, Տերն է Աստված, Տերն է Աստված, երեսնի վայր ընկան, հա, ահա, երբեմն մենք էլ ենք այս եղյայի նման մենակ հայտնվում բազմահազարանոց, կեղծ, ճշմարտանման, ստերասող, հա, նյութապաշտ մարդկանց շրջանում։ Մենք ոնց ենք մեզ պահում,
խղճանում ենք, մտածում ենք իրանց աստվածն է, ավելի ուժեղ, թե համոզված ենք, որ մեր Տերն է աստված։ Մենք այսօր Եղիայից ունենք սովորելու Եղիա Մարգարեից, որ մենք էլ պիտի ինչ լինենք, քաջ լինենք։ Եղիայի նման չվախենանք, թեկուզ մենակ լինենք, թեկուզ մահվան սպառնալիքի տակ լինենք, թեկուզ թագավոր, իշխանավոր, բոլորը կեղծ Աստված պաշտեն, եթե ես գիտեմ, որ միակ Աստվածը, ճշմարիտ Աստվածը Քրիստոսն է, ես չպիտի վախենամ Քրիստոս դավանելուց։ Ով ուզում է լինի, հա, այս պատմությունը ցույց է տալիս, որ մենք իրավունք չունենք երկու մտքի վրա կաղալու։ Ասում է, եթե գիտես ճշմարիտ Աստվածը քո Աստվածն է, ուրեմն այնպես ապրի, որ երևա, որ քո Աստվածը ճշմարիտ Աստվածն է։ Եթե ոչ, ասում է, մի տատանվի, գնա բահաղի բանակին միացի։ Երկու, ուրեմն ոտքի վրա կաղալ չկա։ Երրորդ, ճանապարհ չկա։ Կա նեղ ճանապարհ, կա լայն ճանապարհ, եւ դու ես ընտրում, թե որ ճանապարհով պիտի գնաս։ Երկու ճանապարհով չես կարող գնալ։ Եվ այստեղ ի՞նչն է հետաքրքիր, որ միշտ ուրեմն այն մարդիկ, հա, ասում է, ովքեր իրենց կյանքը դրեցին, ասում է, իրենց հիշատակը միշտ հիշվում է, ոնց որ երգեցինք, հա, ու մեր եկեղեցին միշտ հիշում է այս Եղիա Մարգարեի հիշատակության օրը։ Ինչի՞, որովհետև ինքը քաջաբար կանգնեց, չնայած մեծականակ են իրանք, թե փոքրականակ, ինքը մենակ, երբեք չվախեցավ։ Մենք էլ երբեք չպետք է վախենանք, ասում է, մի վախեցիր փոքրիկ հոտ, որովհետև քեզ հաճեց տալ Տերը արքայությունը։ Այսինքն, ինչքան է մենք փոքրականակ լինենք, մենք պիտի վստահ լինենք կարևորը, որ մենք ճշմարիտ Աստծո հետևորդ ենք, եւ երբեք չպիտի տատանվենք, ով ինչ ուզում ասի։ Եվ տեսնում ենք, որ Եղիան, որը այդ հավատ ուներ, ու իր հավատը, իր հույսը ամոթով չմնաց, այդքան մարդու մոտ անգամ ջրով թաթախված զոհը, ուրեմն Աստված կրակը իջեցրեց եւ ցույց տվեց, որ ինքն է ճշմարիտ Աստվածը։ Էլ ի՞նչ վկայություն էր պետք այս մարդկանց։ Երկնքից, ասում է, այդ նշանն էլ եղավ, տրվեց իրանց։ Մեզ էլ հաճախ, ուրեմն մեր կյանքում ամեն մեկս տեսել ենք Աստծո զորավոր ձեռքը մեր դժվար պահերին, մեր հուսահատ պահերին, բայց հետո, երբ որ մի քիչ այդ վիճակներից անցնում ենք, կարծես սկսում ենք երկու մտքի վրա տատանվել, բայց այսպես չպիտի լինի, սիրելիներ։ Մենք պետք է այս Եղիայի նման միշտ հաստատական մնանք, որ միջավայրում էլ կլինենք, որ երկրում էլ կլինենք, Քրիստոսը մեր Տերը կենդանի Աստված է, ինքը մեռելների Աստվածը չի։ Մենք հավատում ենք կենդանի Աստծո, ուրեմն մեր կյանքը պետք է ցույց տա, որ մենք կենդանի Աստծո հետևորդ ենք։ Սա է, սիրելիներ, եւ այս գալիք շաբաթը Արարատյան շաբաթ է կոչում մեր առաքելական Սուրբ Եկեղեցին, եւ հիշատակվում է Ռիփսիմյան Գայանյան սրբերի հիշատակը։ Լավ կլինի, որ մենք այս ամեն սրբերի կյանքը, վարքը կարդանք ու տեսնենք, թե որպես քրիստոնյաներ ի՞նչ նպատակով իրանք եկան մեր երկիր, ի՞նչ նպատակ էին հետապնդում իրանք, ինչի թողեցին այդ իշխանական փառքը, այդ կյանքը, հա, թագուհի լինելը, ուրեմն թերագնահատեցին Քրիստոսի հարս լինելու հետ։ Ինչի՞, որովհետև իրենք գիտեին, որ Քրիստոսն է միակ ճշմարիտ Աստվածը, եւ իրենք գիտեին, ում են հավատում, եւ ասում էին, արյուն նահատակած սերմ Քրիստոնեից, այս հավատով իրենք իրենց կյանքը դրեցին, այսինքն իրենց արյունը եղավ այն սերմը, որ մեր երկրի մեջ քրիստոնեությունը ծիլեր տվեց, քրիստոնեական հավատը տարածվեց։ Եվ այսօր մենք, ուրեմն ոնց որ այս Եղիայի ժամանակ էր երաշտ էր եւ այլն, ինչի՞, որովհետեւ ժողովուրդը կռապաշտ էր դարձել, նյութապաշտ էր դարձել, այսօր մեր երկիրն էլ վատ վիճակի մեջ է, մենք ընկել ենք այս վատ վիճակի մեջ, որովհետև Քրիստոսին ենք թողել, որովհետև երկու մտքի վրա տատանվող այս Իսրայելին ենք նմանվել, բերանով քրիստոնյա ենք, շուրթերով դավանում ենք, բայց մեր կյանքը քրիստոնեական կյանքից, կենցաղից շատ հեռու է։ Ուրեմն այս Եղիայի կոչը մեզ բոլորիս ա ուղված,
ինչքան երկու մտքի պիտի տատանվենք սիրելիներ։ Այսօր այդ օրը, որ պիտի մենք հստակ որոշենք ում բանակից ենք, ճշմարիտ Աստծո թե Բահաղի։ Եվ մեր դիրքորոշումը, մեր կյանքը, մեր կենցաղավարությունը պիտի ցույց տա մենք ում բանակին ենք զինվորագրվել։ Եթե Քրիստոսի բանակին ենք զինվորագրվել, ուրեմն ապրենք այնպես, ինչպես այդ բանակի քաջ զինվորներին ապրել։ Տերը ամենքիս օրհնի, զորացնի, օգնի, որ իրոք մենք երբեք կյանքում երկու մտքի չտատանվենք, այլ մնանք հաստատ ու հավատարիմ մեր Քրիստոսին։ Amen.